Դերասան երգիչ Գոռ Հակոբյանը ընտանիքի հետ մեկտեղ այս օրերին Եգիպտոսում վայելում է իր հանգիստը։ Նա այնտեղից պարբերաբար հրապարակումներ անում, ցույց տալով իրեն ժամանցը։ Նա ստորիներից մեկում ներողություն է խնդրել դիմահարդար Վիկայից, մասնավորապես նշելով, որ դեմքը գտնվում է վատ վիճակում և Վիկան պետք է օգնի նրան։ Ես էլ կուխնիսա։ Լավ նա ռեմոնտը։ Ուզում եմ ներողություն խնդրել մեր գրիմյոր Վիկայից, քանի որ հենց հետ գամ ասնեմ նկարանումների, ինքը պետքա այս մոխիրը նորից սարքի դեմք, տոնալ լիկրեմը, կներես Վիկ ջան, բայց դա քո աշխատանքն է, ինչ անենք։ Ծկներին բադմինտոն խաղալա սովորացնում։ Ինչ անում։ Երեք բանից ինչ թուփ ու ծառ ու քարտ դնում նկարումա։